2005 թվականի մայիսի 31-ին Ալմավի ավիաընկերության բոլոր բաժնետոմսերը գնվեցին Միխայել Բաղդասարևի կողմից, եւ այդ օրվանից զանազան խոսակցություններ, բամբասանքներ եւ ինչու ոչ նաեւ գովասանքի խոսքեր հնչեցին Ալմավիայի հասցեին, ինչը միայն գոտե պնդման հիմք հանդիսացավ եւ հնարավորություն տվեց ղեկավարությանը անսիճուն պայքար մղել եւ մտածել ոչ թե թեթեվաթափ լինելու, այլ այն ընդլայնելու, նոր ուղիներ բացելու եւ ինքնաթիռներ գնելու մասին։ Ալմավիայում այսօր աշխատում է ավելի քան 70 օդաչու, ովքեր աշխատել են երկրաշարժի Արցախյան ազատամարտի տարիներին։ Մեր ավիացիան են ավիացիան ա եղել, որ սկսած Ղարաբաղի երկրաշարժի, Ղարաբաղի եւ այլն այդ պրոցեսները մենք բոլորս անցել ենք, բոլորս էլ Ղարաբաղ ենք դրել, բոլորս էլ արել ենք։ Շատ մեր օդաչուներից այսօր ստեղ աշխատում են Արմավիայում, որոնք անցել են այդ Ղարաբաղի ու որոնցից մեկն էլ ես եմ, մենք անուններ կարամ ասեմ, որ մատերի վրա հերիք չի անի։ Ավիացիան շրջափակման ժամանակ արտաքին աշխարհի հետ միակ կապո կողակն է եղել եւ շարունակում է մնալ այդպիսին։ Իսկ այդ ամենում իր ուդույն տեղն ունի Ալմավիա ավիաընկերությունը։ Եթե մենք Հայաստանում այսօր ուրիշ ճանապարհներ չունենք, մեր միակ ուղին դեպի դուրս դա ավիացիան է, իսկ այսօր աշխատել մի բնակավարում, որը որ կապված է մեր երկրի կյանքի առօրյա եւ ամեն ինչի հետ, ոնց կարելի, ինչ տեղի ասես, երջանիկես թե երջանիկես թե ոնց կարելի դա բացատրել։ Այսօր միակ ճանապարհը Արմավյանա, միակ ավիաընկերություն Արմավյանա, որը կատարում է բոլոր մնացած այն տրանսպորտի դերը դիրքը։ Արմավյան միայն այս տարի գնաց երկու ինքնաթիռ եւ պատճաստում է Երևան վերել նաեւ երրորդը։ Արմավյան ինձ համար դարձել է հարազատ միջավայր, հարազատ կամպանիա։ Արմավյան դա բարձրագույն արվեստ է։ Մենք շատ սիրում ենք մեր ուղևորներին եւ ես ցանկանում եմ իրենք շարունակեն թռնել Արմավյայով, թռիչքները կատարել միայն եւ միայն Արմավյայով։ Եվ ես խոսք եմ տալիս, որ եթե նույնիսկ իրենք ունեն ինչ որ դժգոհություններ, այդ դժգոհությունների հանդերձ թռնեն Արմավիայով եւ մենք ամեն ինչ կանենք, որ դրանք վերացնենք եւ իրենք իրենց լավ զգան։ Ալմավիան այսօր վերածվել է մի մեծ ընտանիքի, որի անդամները կարող են ազատ ճախտել եւ հայոց երկրագույնի գույները հասցնել աշխարի ավելի քան 30 երկիր։ Ինչն է զանազան խոսակցությունների, բամբասանքների հիմք է հանդիսանում, որին անպայման ցանկացան արձագանքել տասնյակ տարիներ ավիացիայում աշխատող եւ իրենց կյանքի հաշվարկում մի քանի տասնյակ օթային ժամ ունեցող օթաչուները։ Սա մի փոքր ընտանիք է, որի մեջ մենք ապրում ենք, աշխատում ենք։ Գիտեք, այնքան հեշտ է քննադատել կողքից, ասել բաներ, որի մեջ չկաս, տեսել ես, իմացել ես ինչ-որ մի ժամանակ, հիմա ընդհանրապես չկաս այդ բաների մեջ, կամ քննադատել կողքից լավ աշխատողին շատ հեշտ է։ Գիտեք, օգնելու փոխարեն չի կարելի, ինչ-որ պալկի պատկալոսը, քննադատել ամենահեշտ բանն է։ Թող ոչ ոք չմոռանա, որ ինչ որ ժամանակ առաջ հենց իրանք են կանգնած այն հին ավիակամպանիայի ղեկին, ով էր խանգարում լավ կազմակերպել։ Հիմա այս մարդը կարողանում է կազմակերպել, ինչու չօգնել։ Անպայման Արմավիայի մասին վատ-վատ բաներ է պետք գրել, որպեսզի ասենք սրտահովանքա դա ինչա, ես չեմ հասկանում։ Մեզ մնում է Սլաքեի միասնակազմի անունից շնորհավորել Միխայել Բաղդասարևին եւ Ալմավիայի աշխատակազմին, ցանկանալով բարի թռիչք եւ անխափան վայրեջք։ Արմենուհի Կարիան, Հովի Գրիգորյան, Սլաքեի։